Այնքան երկար կարող եմ պատմել, անվերջ։ Ցավով ու կարոտով կարող եմ երկար պատմել։ Էդգարս օգոստոսի 24-ին է տանտել 20 թվականի զորակոչվի բանակը։ 27-ին դե պատերազմը սկսել է։ Ֆիզուլիում մարտի ժամանակ մինամյոտի արկից։ Արդեն պատերազմից 5 տարի է անցել։ Հնարավոր էր այլ կերպ ավարտվել պատերազմը, այսքան կորուստներ չունենային։ Այդ հարցը գիտեք ինչ, ախր ինձ սխալ տեղ եք տալիս։ Այդ հարցը պիտի վերևը տաք։ Ախր ամբիոնից հայտարարել չէ՞ 22 թվականի ապրիլի 13-ին կարծեմ թուրքի սերվածը։ Չասեց, որ այս ամեն ինչը կարող է լինել առանց զոհերի։ Այնտեղից ասեց այս մարդը։ Բայց գերադասեց սենց զոհերի հաշվին, որովհետև դա ծրագրավորված, պլանավորված, դավաճանված պատերազմ։ Բայց տղեկը կռվել են հերոսաբար, արիաբար, ազգանվեր, իրենք չեն մտածել, որ իրանց թիկունքին դավաճանում են։ Իսկ դավաճաններ եղել են մեր մեջից։ Մենք մեր ձեռով նորից 21 թվին դրեցինք, նորից չագուշն էլ տվեցինք ձեռը, ասենք առ խփի մեր գլխին, ինչքան կարաս, մենք արժանի ենք դրան ազգովին։